Ստեփան Ավանի, Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի տանը կայացավ միջոցառում նվիրված 88 օրվան և մշակույթի տան տնօրեն Անուշ Խարայքեշյանի մետաքսանկարչության ցուցահանդեսի բացմանը։ Միջոցառումը սկսվում է շնորհավորանքներով, ներկա մանկավարժներին փոխանցեցին Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի շնորհավորական ուղերձը։ Սիրելի մանկավարժներ, սիրով շնորհավորում եմ ձեզ այս մասնագիտական տոնի, ուսուցչի օրվա ակտիվ։ Ձեր աշխատանքն այսօր ամենակարևորներից մեկն է, քանի որ դուք եք պատասխանատու սերունդների որակյալ օգնություն տալու համար, և ինձ համար մեծ պարտություն է, որ մեր քաղաքի մանկավարժները, չխնայելով ոչ մի ջանք, շարունակում են որակյալ օգնություն և ռազմական Շնորհավորանքներից հետո հերթաշագերտներին միջոցառման համերգային մասն ապահովում էին մշակույթի տանսաներն իրենց ուսուցիչներին ներկայանալով սիրված երգերով ու երաժշտությամբ։ Միջոցառում առանց օրհնության Ստեփան Ավանի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվը նախ շնորհավորեց մանկավարժներին մասնագիտական տոնի կապակցությամբ, որից հետո իր օրհնությունը տվեց հայ ժողովրդի ապագա սերունդները դասերակող ուսուցիչներին, որոնց ուսերին է երկրի վաղվա ապագան։ Սիրելի ուսուցիչներ, երբ որ գալիս եք գիշեր և մի ամբողջ անդրադարձ եք կատարում օրվան և ասում եք, կարծես թե աշխարհի ամենաանշնորհակալ գործը լինի սա, միևնույն է, շարունակեք կրթել, որովհետև մշակ լինելով, հայոց մամուկի մշակը լինելով, դուք դրանով մշակում եք նաև մեր ապագան։ Կրթելով, դաստիարակելով մամուկներին դուք ապահովում եք այն սերունդը, որ վաղվա Հայաստանի, վաղվա հայրենիքի, վաղվա ձեր օրվա պատասխանատուներն են, և ձեզանից է կախված, արդյոք կկա մի օր, որ 10 կամ 20 կամ 30 տարի հետո որևէ ասպարեզի մարդ գիշերը չի ասի, ամեն անշնորհակալ գործի իմն է։ Ձեզ իրապես շնորհավորում եմ իմ սրտեր, ծանր է ձեր աշխատանքը, բարդ է ձեր աշխատանքը, բայց միայն արդյունք ստացողը գիտի, թե ինչքան լավ է ձեր աշխատանքը։ 88 օրվան զուգահեռ մշակույթի տանը անցկացվեց նաև Անուշ Խարաքեշյանի մետաքսանկարչության ցուցահանդեսը։ Սա նկարչուհու թվով 3-րդ, բայց հարազատ քաղաքում առաջին ցուցահանդեսն է։ Ներկայացված այն նկարչուհու վերջին 1.5 տարվա աշխատանքները ավելի քան 80 կտավ, որոնք ներկայացնում էին բնությունը, նրագույններն ու նկարչի ապրումները։ Միջոցառման ներկա էր նաև Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը, ով Ստեփան Ավանի քաղաքապետի կողմից ծննդյան 60-ամյակի կապակցությամբ արժանացավ շնորհակալագրի Ստեփան Ավան քաղաքի հետ ակտիվ գործունեության և մի շարք հարցերում անգնահատելի աջակցության համար։ Ես ուզում եմ նաև մեր համայնքի ղեկավարի կողմից շնորհավորեմ, ինչպես ասեցինք, մեր լավ բարեկամին պարոն Ռևազյանին և հանձնել շնորհակալագիր։
տրվում է Լոռու մարզպետարանի կրթության մշակույթի սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանի, ծննդյան 60-ամյակի Ստեփանավան համայնքի հետ ակտիվ գործունեության և մի շարք հարցերում անգնահատելի աջակցության համար։ Հարգարժան պարոն Ռևազյան, առաջին հերթին շնորհավորում եմ ձեզ ծննդյան 60-ամյակի կապակցությամբ, մաղթում երկար տարիների անհոգ և առողջ կյանք։ Գալով մեր մշակութային օջախների հետ ձեր և ձեր ղեկավարած բաժնի համագործակցությունը, իմ խորին երախտագիտությունն եմ հայտնում ձեզ, քանի որ այդ համագործակցության արդյունքում մշտապես եղել եք շոշափելի և տպավորիչ։ Միշտ եղեք մեր կողքին, մշտապես իմանալով, որ գնահատում ենք ձեր յուրաքանչյուր ներդրումը և արժեքավորում ձեր խորհուրդները։ Ստեփանավանի համայնքի ղեկավար Միքայել Արաքեշյան։ Եվ թույլ տվեք քաղաքապետի կողմից հանձնել ձեզ նաև նվեր։ Արամ Ռևազյանը շնորհակալագրի արժանացավ նաև Վանուշ Ղարաքեշյանի կողմից, հենց նրա ջանքերով Վանուշ Ղարաքեշյանը այսօր իր աշխատանքներն է ներկայացնում հանրությանը։ Սա երևի նմասու կամուք էր, որ շատ ուզիշ տպավորիչ եմ, հաճապ շնորհակալ եմ այս գնահատականի համար, և հատկապես նաև, որ ուսուցիչներին նվիրված իրենց տոնի արդիվ է, այս իմ 60-ամյակի արդիվ, այս շնորհավորական ուղերձը տրվում, և իհարկե առիթը օգտագործելով, իհարկե ես չէի կարող անտարբեր մնալ, և պետք է մեր սիրելի ուսուցիչներին հաղորդեի Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության մշակույթի սպորտի վարչության Լոռու մարզպետի ջեր ողջունները և բարեմաղթանքները, և խոսքը սուղելով մեր շատ սիրելի ուսուցիչներին, ուզում եմ ասել, որ սիրելի մանկավարժներ, սիրելի ուսուցիչներ, ձեր հայրենանվեր, ազգանվեր և անմնացորդ նվիրումով աշխատանքը դուք յուրաքանչյուր տեր պատվով եք կատարում և յուրաքանչյուր տեր արժանի եք բարձր գնահատականի։ Ստեփանավանի մշակույթի պալատ մտնելուն պես սկսվում է տոնը։ Պալատն ունի 260 սան, տարեկան կազմակերպում է 60-ից ավելի միջոցառում։ Քաղաքի մշակութային դիմագիծը պահող առաջամարտիկներից մեկը մշակույթի պալատի տնորենն է՝ Տիկին Անուշը։ Ստեփանավանը միշտ է եղել մշակութային քաղաք, մենք փորձում ենք մեր մշակութային ավանդույթները պահպանել, սերմանել մեր երեխաներին, յուրաքանչյուր պահի բոլորս համախմբված աշխատում ենք հանուն մեր քաղաքի։ Եկեք կարողացեք այդ փոքրերի խումբը, հետո շեքորը ու վերջում պարը, դաշնամուրը, շեքորը պատրաստի, հա։ Նոմեկի ացած լսում եմ, մեկ անհանգստանում, մեկ էլ բարկանում։ Ուսուցչի տոնին են պատրաստվում, Տիկին Անուշի համար կարևոր պայման է, համերգը պետք է դուր գա ստեփանավանցիներին։ Remember
Տիկին Անուշը կենսաբանության ուսուցչուհի էր, մինչև որ որոշեց իրեն նվիրել Ստեփանավանի մշակութային կյանքին։ Ոլորտը փոխեց, բայց մանկավարժությունից չհրաժարվեց։ Հաճախակի կարող եմ փակել աշխատասենյակի իմ դուռը և իջնել իմ երեխաների հետ միասին մասնակցել աշխատանքային պրոցեսին։ Կենսաբանությունից էլ չհրաժարվեց։ Տիկին Անուշի կյանքում ծաղիկներն ամենուր են, տանը նրան միշտ սպասում են կանաչ ընկերները։ Տասնյակ բույսեր ունի ներսում, դրսում էլ այգի։ Բազմաթիվ ծաղիկներ ունեմ, հետաքրքիր։ Մոտ 60 թուփ վարդ ունեմ և երբ որ ադվարդեր ծաղկում են, շատ գեղեցիկ է իմ այգին։ Բայց յուրաքանչյուր ժամանակահատվածում ունենում եմ հետաքրքիր ծաղիկներ։ Կրոկուրսի տեսակ է, մեզ մոտ ժողովրդական, ասում են հոլանդական ծաղիկներ, գառնա լինում են տերևները, տերևները անցնում են և աշնանը սեպտեմբերի վերջ, հոկտեմբեր ծաղկում են այսպիսի գեղեցիկ հրաշքներ։ Բայց ծաղիկները ոչ միայն այգում են, այլև կտավներում։ Տեսնում եք շուրջը ինչքան ծաղիկներ ունեմ, բայց նաև ծաղիկներ սիրում եմ նկարել։ Շատ եմ սիրում կակաչներ, որովհետև վառ են, որովհետև նուրբ են, որովհետև գեղեցիկ են։ Տիկին Անուշը համաձայն չէ, որ աշխատող կանայք տան համար ժամանակ չունեն և որպես ապացույց համեստ հպարտությամբ իր մառանն է ցույց տալիս։ Հին պահածոներն են, փորձում եմ և տարբեր թթվային տեսականի ունենալ և մուրաբաների շատ տեսականներ ունեմ, սունկ եմ հավաքում, շատ սունկ հավաքել եմ սիրում, ինքներս ենք հավաքում, ընտանյոք հանդերձ, միշտ այդ ժամանակը շատ հետաքրքիր ենք կազմակերպում աշխատանքից և երեխաներս են վերադառնում և երեկոյան կամ առավոտյան շուտ միշտ գնում ենք սունկ հավաքելու, երբ որ ճիշտ ես քո ժամանակը պլանավորում և շատ մեծ ցանկություն ես ունենում, ամեն ինչ հնարավոր է։ Ազատ ժամերին էլ մշակույթից չի հեռանում, նրա համար հանգստանալու լավագույն տարբերակը նկարելն է։ Երբ արթնանում եք, սրճում եմ։ Օրական քանի ժամ եք աշխատում։ Շատ, տարբեր, բայց շատ։ Մշակույթի տան ամենասիրելի անկյունը։ Բեմը, դահլիճը։ Ստեփանավանի ձեր գաղտնիքը։ Հյուրընկալությունը, հյուրասիրությունը։ Սիրելի բույսը։ Կալան և կակաչները։ Երեկիր, որ մշտապես պայուսակում են։ Նոթատետր, գրիչ և շոկոլադ։ Կին ղեկավարը պետք է լինի։ Աշխատասեր։ Ինչ եք անելու հարցազրույցից հետո։ Վերադառնում եմ աշխատանքի վայր։ Նկարը արդեն շուտով կավարտեմ, հիասամաններ են, որոնք մեր Ստեփանավանին շատ բնորոշ են, երևի թե նվիրելու եմ։ Հենց այսպես է Տիկին Անուշը կազմակերպում իր ընտանիքի ու Ստեփանավանի մշակութային կյանքը։